Mr. Line, Hamov Djur, Pat Makan Ahpyuric. Վաղը երկուսանց կես դատարանում Հրայր Թովմասյանի վճիռքը հրապարակվի և ես կոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին, արտախորհրդարանական, խորհրդարանական, նախկին, ներկա դատավորներին, ինչու չէ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, բոլորը այնտեղ լինեն, որպեսզի, որովհետև սա արտառոց երևի, արտառոց չի, հա, սրանց դեպքում այլևս արտառոց բան չկա, բայց սա ևս մեկ անգամ, ուղղակի այնտեղ ներկա լինելով, պաշտպանում ենք ժողովրդավարությունը և դատա իրավական համակարգը, անձը չի, հա, խնդիրը, Հրայր Թովմասյանը չի խնդիրը, խնդիրը սահմանադրական դատարանի դատավորի դեմ ոտնձգություններ իրականացնելը, որը քրեորեն պատժելի է, բայց սրանց որ առած դա քրեորեն պատժվում, դրա համար եմ ասում, երբ որ չկա արդարություն, երբ որ արդարության վերականգնում չկա, դրանից դու ստանում ես ապստամբելու իրավունք։ Հիմա օրինակ տեսեք, բաները, արևմտյան փիլիսոփաները, բոլոր ահաբեկչական երևույթները, բացի բանից, իսլամական պետությունից, ալ-Քաիդան լինի, թեկուզ մեր բանը, մեր ահաբեկչական խմբավորումները, իրենք հենց բացատրում են դրանով, երբ որ չկա արդարդատություն, արդարություն, դրանից առաջանում է ինքնիրավչությունը։ Հիմա Հայաստանում տեսեք, սահմանադրական դատավորի դատարանին դրել են իրանց ուզած ձևով դատում են։ Հերիք չի, մի քանի տարի առաջ հեռացրեցին բոլորին, ու այն ժամանակ Լեյֆորյան մեծ էր, հա, Նիկոլականները շատ էին, որ բացատրում էինք, չի կարելի սենց բան անել, բան էին, թշնամանում էին հետներս։ Բայց բանը, սահմանադրական դատարանի դատավորին հերիք չի դատում են, Արցախը հանձնել են, ասում են, լավ ենք արել, շուտ պիտի ասենք, որ տենց ենք արել, այնտեղ այն մյուսը ասում է, պիտի արմատախիլ անենք բարբարը, այն մյուսը, այն Ալեն Սիմոնյանը ինչ էր ասել, նոր խոսացինք, հա, ցրել Արցախի բանը, չկա Արցախ, չկա, եւ այս ամեն ինչը քեզ տալիս է բանի իրավունք, ընդվզելու, ապստամբելու իրավունք։ Այնպես որ ես կարծում եմ իհարկե էներգիան կորել է դրա համար, դա դեռևս նոյեմբերի 9-ից էր տրված այդ իրավունքը եւ հիմա մի քիչ ավելի անհասկանալի կլինի, բայց ինչ էի ասում, հա, գնալ դատան, ժամը 2:30, կենտրոնի դատանում, հա, լավ կլինի, որպեսզի պատգամավորները անպայման և իրենց մանդատով ցույցնան, որ ժողովրդավարությանը պաշտպանում են, և մնացած բոլոր իրավաբաններ, փաստաբաններ, ինչու՞ չէ, փաստաբանական պալատի բոլոր ներկայացուցիչները լինեին, այս զիլ կլիներ։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։